Ռևեմ ընկերության բիզնես վարքագիծը հայտնվել է նոր-նորքի հարկային տեղչության ամենօրյա դիտարկման թիրախում։ Տեղչության աշխատակիցները Ռևեմ սուպերմարկետում հսկողական աշխատանք են իրականացրել։ Ակնհայտ է դարձել, որ ընկերությունը միտումնավոր թաքցնում է իրացման շրջանառությունը, որպեսզի քողարկված գործի շրջանառության հարկի դաշտում։ Իբրև փոքր եւ միջին ձեռնարկատեր։ Դուք ինքներդ էլ տեսնում եք, որ խանութը մակերեսով բավականին մեծ է, իսկ շրջարկը նախատեսված է ավելի փոքր ծավալով խանութների համար։ Թեկուզ իր ծախսերը զուտ ծածկելու համար նրա շրջանառությունը պետք է բավականին մեծ լինի։ Ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ Ռևեմը կասկածելի փոքր ցուցանիշներ է ներկայացրել հարկային մարմին։ Ընկերությունը հայտարարել է 14 թվականի արդյունքներով 55.4 միլիոն դրամ իրացման շրջանառություն։ Այսինքն ակնհայտորեն 58.35 միլիոն դրամ շեմը չգերազանցելու նպատակով։ Նոր-նորքի տեղչությունից ստացված ծանուցումներն ընկերությունում ուսումնասիրել են եւ անցել ավերածված արժեքի հարկման դաշտ։ Միշտ է, որ ապահովում էր հաշիվ ապրանքագրերը մեզ մոտ։ Իսկ անհա ձեռնարկատեր Արտա Գրիգորյանը երկու հասցեով ընդ որում առևտրային խոշոր տարածքներում իրականացնելով մանրածախ առևտրի գործունեություն ոչ միայն բավական համեստ ցուցանիշներ է ներկայացրել հարկային մարմին, այլև չի հիմնավորել վերլուծության արդյունքում ամփոփած շրջանառությունը եւ ծախսերը։ Տտեսվարողի մոտ իրականացված հսկողական միջոցառումների արդյունքում պարզ է դարձել, որ առկա ապրանքային մնացորդը երրակի անգամ գերազանցում է հայտարարած իրացման շրջանառությունը, որի արդյունքում ակնհայտ է դարձել, որ անհաձեռնարկատերը աշխատելով շրջանառության հարկի դաշտում գործել է ստվերում, թաքցրել իրացման շրջանառությունը, որի արդյունքում խուսափել է համապատասխան հարկերը վճարելուց։ Հարկային մարմնի իրականացրած հսկողական միջոցառումներն այստեղ ՀԴՄ շահագործման կանոնների խախտման երկրորդ դեպքն են արձանագրել։ Քանի որ ապրանքային մնացորդը մեր եղել է շատ եւ ավելացնելով ձեռբերումների քանակը եւ իրացման շրջանառությունները, շրջանառության հարկից անցել ենք ավելացված արժեքի հարկի դաշտ։ Հարկային տեղչությունը հորդորում է զերծ մնալ հարկային մարմնի խեղաթյուրված տվյալներ ներկայացնելուց, այդ պիսով խուսափելով լրացուցիչ հսկողական գործիքների կիրառումից։